Բարի օր, ժողովուրդ ջան։ Այսօր որոշել եմ ուտեստ պատրաստեմ օդային տապակիչով, որովհետև խոստացել եմ իմ հետևորդներին։ Հիմա պատրաստում եմ լցոնած կարտոֆիլ օդային տապակիչի մեջ։ Լցոնում եմ հավի կրծքամսով ու տարբեր համեմունքով։ Անում եմ մի քանի տեսակի համեմունք։ Սիրելիներս, հիմա ձեզ ցուցադրեցի, կարտոֆիլը արդեն եփել եմ, փորել եմ մեջը ու էս մյուսն էլ հանած կարտոֆիլը կպատրաստեմ պյուրե, վերջում ցույց կտամ, թե ինչ եմ անելու։ Սիրելի հետևորդներ ջան, հիմա տապակում եմ սոխը, մի քիչ կարագ եմ դրել, մի քիչ էլ ձիթապտղի յուղ։ Վերցնելու եմ սրա հետ, լցնելու եմ բուլղարական պղպեղ, կարմիր և գազար։ Առաջինը լցնելու եմ հավի կրծքամիսը, կտրատել եմ, պատրաստել եմ ու վերջում լցելու եմ գազարն ու պղպեղը քաղցր։ Սիրելիներս, աղը ըստ ճաշակի, դուք կանեք ինչպես դուք ցանկանում եք։ Ցույց եմ տալիս ձեզ, հիմա արդեն լցրել եմ հավի կրծքամիսը, գազարը և պղպեղը իրար հետ։ Հիմա թողնում եմ մի քիչ տապակվի, աղ ու պղպեղ, սև պղպեղ անեմ։ Մի կես, կես թեյի գդալ, ասենք այսպես, սև պղպեղ, մի քիչ աղ, բայց դուք կհամտեսեք, հետո կհամտեսեք, ուրիշ ոչինչ չեմ լցնելու մեջը, սիրելի հետևորդներ, ինչ որ տեսաք, առանց սոուսի, առանց որևիցե բանի։ Սիրելիներս, տեսեք, հիմա լցնում եմ հորած կարտոֆիլի մեջ։ Լցրեցի բոլոր համեմունքներից, պղպեղից ու ամեն ինչից մեջը դրվում է։ Ես էլ ձեզ նման, սիրելի հետևորդներ ջան, ուզում եմ փորձեմ էս մի հատը կարտոֆիլի միջուկները տապակել եմ կարագով։ Հիմա ուզում եմ փորձեմ, տեսնեմ, էսպես պետք է փակեմ։ Լցրեցի միջուկը, ծածկեցի կարտոֆիլի պյուրեով, իրա միջից հանած կարտոֆիլն ա, կարագով տապակել եմ, սիրելիներս, ու դրել եմ։ Հիմա էսպես կդնեմ օդային տապակիչի մեջ, մի քիչ կտապակվի կարտոֆիլը նորից ու վրան կլցնեմ արդեն քերած պանիրը։ Հիմա, սիրելի հետևորդներ, ուզում եմ ձեզ ցույց տամ, 210 ճան եմ դրել, 10 րոպե։ Նայեք, չասեք Ռոզա տատիկը ցույց չտվեց, ամեքի վրա մի քիչ պանիր եմ դրել, պիցցայի պանիր։ Ուզում եմ ձեզ ցույց տամ վերջնական պատկերը, չգիտեմ ինչքանով գեղեցիկ ա, բայց ձեր համար սիրուն ափսե եմ զարդարել, որ դուք էլ նույնը անեք ձեր տանը։ Թթվասեր եմ լցրել, հետը ցանկացողները կարող են թթվասերով ուտել, որովհետև շատ համեղ է թթվասերով։ Էս էլ դե բոլորդ գիտեք, մոցարելլա ա ու սալատի հետ, ռոմանա սալատի հետ։ Հիմա փորձելու ժամանակն է։ Սիրելիներս, շատ համեղ է, փափուկ, չի չորացել, կարտոֆիլը շատ հավասար եփված է, միջուկը ձեզ ցուցադրեցի, ինչպիսի տեսք ունի, համը անմահական է, սիրելիներս։ Ինչ ասեմ, պատրաստեք, վայելեք։ Մեզ մնում է հետևել, հավանել և բաժանել, սիրելիներս, որպեսզի ձեր հարազատներն էլ, ձեր մոտիկ մարդիկ նույնպես պատրաստեն իրենց ընտանիքի համար։ Թույլ տվեք սրանով ավարտեմ, բայց մեկ ուրիշ անգամ խոստանում եմ ձեզ, նույնը կանեմ ուրիշ միջուկով, կանեմ ուրիշ միջուկով։ Սիրում եմ ձեզ բոլորիդ հավասար։